Օլենա, դուք արդեն 14 տարի է, ինչ Հայաստանում եք ապրում։ Լավ եք զգում մեր երկրում ձեզ։ Սա ձեր տունն է արդեն։ Ես շատ լավ զգում եմ։ Я дійсно почуваю Իմ սրտի մի մասը ուկրաինական է, մյուսը հայկական։ Իմ սերը Հայաստանի նկատմամբ փոխադարձ է։ Ես գիտեմ, որ Հայաստանը նույնպես ինձ ջերմությամբ է ընդունում։ Վերջերս Եվրոպայում էի, ուզում էի ջուր խմել, բայց չէի կարողանում։ Ոչ մի տեղ չկար այնպիսի ջուր, ինչպիսին Հայաստանում է։ Համամիտ եմ լիովին։ Це перше. А друге, я звикла, я не могла, бо я з Одеси. Ես Օդեսայից եմ, սովոր էի ծով տեսնել, իսկ այստեղ լեռներ են։ Մի քանի տարի է պահանջվել, որ ընտելանամ լեռներին, բայց հիմա առանց լեռների արդեն անսովոր է։ Երկու տեսարանն էլ հոգեհարազատ են ինձ համար։ Ես իսկապես այստեղ ինձ տանն եմ զգում։ Ինձ համար սա լավագույն վայրն է։ Ես առավել սիրեցի Հայաստանը հատկապես այն ժամանակ, երբ հաջողվեց Հայաստան եկած ուկրաինացիների համար ինչ-որ բան անել։